Հրաշալի արևոտ օր է, երբ AI-42 կոմերցիոն ինքնաթիռն սկսում է իր թռիչքը Դալասից դեպի Լոնդոն, օդաչուներ Ուիլյամի եւ Դանիելի գլխավորությամբ, ճամփորդությունը սկսվում է հարթ, սակայն ընդամենը մի քանի րոպե անց թռիչքային սարքերը սկսում են իրենց տարօրինակ պահել, Ուիլյամը օգնության համար կապվում է դիսպետչերական կետի հետ, սակայն նրանց ասում են, որ երկինքը պարզ է, եւ նրանք պետք է շարունակեն ճանապարհը։ Օդաչուները միայն մի վայրկյան են թեթևացած շունչ քաշում, քանի որ հանկարծ իրենց առջև մի մեծ փոթորիկ են տեսնում, թեև դիսպետչերական կետում վստահ են, որ 5 վայրկյան առաջ այնտեղ ոչ մի փոթորիկ էլ չկար, նրանք այլ ընտրություն չունեն, քան թռչել հենց դրա միջով, ուստի Ուիլյամը տեղեկացնում է ուղևորներին, որ պատրաստվում են անցնել որոշակի տուրբուլենտության միջով, ինքնաթիռն սկսում է խելագարի պես ցնցվել, մինչ օդաչուները վարում են այն կատաղի փոթորկի միջով, որն անցնելիս կասկածելիորեն փայլում է։ Շուտով ինքնաթիռը կայունանում է եւ նորից բնականon թռչում, սակայն օդաչուները շոկի են ենթարկվում, հայտնաբերելով, որ երկինքն ամբողջությամբ մութ է, կարծես վայրկյանների ընթացքում հանկարծակի գիշեր է վրա հասել, Ուիլյամն ուղևորներին ասում է, թե սա ընդամենը զվարճալի էֆեկտ է, որը տեղի է ունենում Բերմուդյան եռանկյունու վրայով թռչելիս, որպես արդարացում նրանց հանգստացնելու համար։ Այնուամենայնիվ ուղևորները միևնույն է անհանգստանում են, երբ նկատում են, որ իրենց հեռախոսներն ու համակարգիչները կապ չունեն, օդաչուների խցիկում թռիչքային սարքերի մեծ մասը նույնպես չի աշխատում, եւ Ուիլյամը չի կարողանում կապ հաստատել դիսպետչերների հետ, քանի որ ռադարը դեռ աշխատում է, օդաչուները համարում են, որ դա բավարար է առայժմ առաջ շարունակելու համար։ Այդ ընթացքում բորտուղեկցորդները հյուրասիրություն են բաժանում եւ բոլորին ասում, որ չանհանգստանան, քանի որ դա սովորական տուրբուլենտություն էր։ Քեմերոնը զրուցում է երկու տղամարդկանց հետ, ովքեր պատմաբաններ են, եւ տեղեկանում է, որ նրանք մեկնում են Լոնդոն վերլուծելու պատերազմից վերջերս հայտնաբերված որոշ արտեֆակտներ։ Այնտեղ կա նաեւ մի տարեց տղամարդ, ով իր նոթատետրում գրի է առնում իր հետ պատահած ամեն մի մանրուք։ Մի քանի րոպե անց օդաչուները չեն կարողանում իրենց ռադարի վրա որևէ այլ օդանավ գտնել, ինչը բավականին մտահոգիչ է եւ կարող է նշանակել, որ փոթորիկը նրանց եղել է կուրսից։ Ուիլյամը որոշում է ինքնաթիռը պտտեցնել որևէ մեկին գտնելու համար, բայց նույնիսկ ներքև իջնելուց հետո նրանք ոչ մի տեղանք չեն ճանաչում։ Հանկարծ նրանց ռադարի վրա ինչ-որ բան է հայտնվում։ Սկզբում նրանք կարծում են, թե դա փոթորիկ է, բայց իրականությունն ավելի անհանգստացնող է։ Դա կործանիչների մի խումբ է, որոնք ռմբակոծում են քաղաքը, կարծես պատերազմի մեջ լինեն, ուղևորներն անմիջապես խուճապի են մատնվում, երբ տեսնում են ինքնաթիռի տակ պայթող շենքերն ու տարածքով մեկ տարածված կրակը, բայց պատմաբանները չեն կարողանում չնկատել մի հետաքրքիր բան։ Օդաչուները գաղափար անգամ չունեն, թե ինչ անել, բայց նախքան տարբերակները քննարկելը, նրանք հանկարծ տեսնում են, որ իրենց շրջապատել են մի քանի կործանիչներ։ Այս կործանիչները պատրաստ են կրակ բացել նրանց վրա, բայց ռադարի շնորհիվ օդաչուներին հաջողվում է արագ հեռացնել ինքնաթիռը նրանցից եւ բարձրանալ երկինք։ Ուղևորները նյարդայնանում են եւ բացատրություններ պահանջում, ուստի Քեմերոնն անում է ամեն ինչ նրանց հանգստացնելու համար։ Մայքլը չափազանց կոպիտ ու ագրեսիվ է եւ նույնիսկ համարձակվում է բռնել Քեմերոնին, բայց մեկ այլ բորտուղեկցորդուհի ստիպում է նրան խելոք մնալ, սպառնալով կապել նրան։ Ուիլյամը շարունակում է փորձել կապվել դիսպետչերների հետ, բայց ապարդյուն։ Ուստի որոշում է նորից իջնել, հասկանալու համար, թե որտեղ են գտնվում։ Դանիելը սկզբում զգուշանում է, քանի որ նրանք կարող են նորից հարձակման ենթարկվել, բայց Ուիլյամը նշում է, որ իրենց վառելիքը վերջանում է, ուստի պետք է սա արագ լուծել։ Այդ պահին պատմաբանները Քեմերոնին ասում են, որ հնարավոր է իրենք ինչ-որ բան գիտեն եւ համոզում են նրան տանել իրենց օդաչուներին տեսնելու, չգիտակցելով, որ Մայքլը հետևում է նրանց եւ լսում խոսակցությունը։ Պատմաբաններն օդաչուներին հայտնում են, որ կործանիչները, որոնք նրանք հենց նոր տեսան, չեն արտադրվել 1945 թվականից ի վեր եւ պատկանում էին Լյուֆտվաֆեին, նացիստական օդուժին։ Ուիլյամը նրանց լուրջ չի ընդունում եւ փորձում է դուրս հանել, բայց պատմաբանները կռահում են, որ ինքնաթիռը կորցրել է բոլոր ազդանշանները, ուստի Ուիլյամը որոշում է նրանց հնարավորություն տալ։ Պատմաբանները տեսություն են առաջ քաշում, որ ինքնաթիռը հետ է գնացել 1940 թվական, եւ իրենք հիմա գտնվում են երկրորդ համաշխարհային պատերազմի կենտրոնում, եւ եթե իրենց այստեղ է բերել անոմալիան, ապա պետք է գտնեն մեկ ուրիշը, որը կարող է իրենց հետ ուղարկել։ Ժամանակի միջով ճամփորդելու գաղափարը դեռ հիմարություն է թվում Ուիլյամի համար, ուստի նա նրանց հետ է ուղարկում իրենց տեղերը եւ խնդրում ոչ մեկին չպատմել իրենց խենթ տեսության մասին։ Մայքլը նույնպես շտապում է հետ իր տեղը, նախքան նրանք կտեսնեին իրեն, եւ երբ Քեմերոնն անցնում է կողքով, նա նորից փորձում է բռնել նրան, բայց Քեմերոնն այնքան սպառնալից է դառնում, որ ստիպում է նրան բաց թողնել ձեռքը։ Նրա գնալուց հետո Մայքլն սկսում է ուշադիր լսել իր հետևում նստած պատմաբաններին, ովքեր օգտագործում են իրենց գրքերն ու հաշվարկները, փորձելով հասկանալ իրավիճակը։ Դրանից հետո օդաչուները նորից ներքև են իջնում ռադիոազդանշաններ փնտրելու համար, բարեբախտաբար, այս անգամ նրանց հաջողվում է եւ կապ են հաստատում Նայջել անունով մի բրիտանացի զինվորի հետ, ով կարծում է, թե նրանք լրտեսներ են, որոնք խաղում են իր հետ, քանի որ անհնար է ռադիոազդանշան որսալ այդքան բարձր թռչող ինքնաթիռից։ Օդաչուները օգնություն են խնդրում, եւ երբ Նայջելը շարունակում է շփոթված մնալ, Ուիլյամը հարցնում է ամսաթիվը, ինչի արդյունքում Նայջելը հաստատում է պատմաբանների տեսությունը։
Ամսաթիվը 1940 թվականի հունիսի 17-ն է։ Նրանք փորձում են համոզել Նայջելին իրենց իրավիճակի մասին, բայց ակնհայտ է, որ դա չափազանց խենթ է հնչում հավատալու համար։ Բարեբախտաբար պատմաբանները նորից գալիս են խցիկ ավելի շատ մանրամասներով և հնարավորություն են ստանում խոսել Նայջելի հետ։ Նրանք հաշվարկել են իրենց մոտավոր գտնվելու վայրը և նշում են, որ թռել են այն վայրի վրայով, որտեղ խորտակվել է բրիտանական Լանկաստրյան նավը, ինչը շոկի է ենթարկում Նայջելին, քանի որ այդ նավը ենթադրվում է, որ դեռ ակտիվ պետք է լինի։ Նայջելը որոշում է, որ կստուգի իր վերադասի հետ, թե արդյոք նավի մասին պատմությունը ճիշտ է, և խոստանում է հետ զանգել։ Մինչ պատմաբանները բացակայում են, Մայքլը վերցնում է նրանց գրքերը և վերջապես հասկանում է ամեն ինչ։ Կատաղած նա կանգնում է և մյուս ուղևորներին պատմում, թե ինչ է կատարվում, ասելով, որ իրենք կարող են սպանել Հիտլերին և կանգնեցնել Երկրորդ համաշխարհային պատերազմը, օգտագործելով գրքի տեղեկությունները։ Ուղևորների մեծ մասը նրան լուրջ չի ընդունում և ծիծաղում է նրա վրա, բայց մի քանի հոգի հավատում են նրան և համաձայնում օգնել առևանգել օդաչուների խցիկը։ Բարեբախտաբար այս թռիչքով ճամփորդում են նաև երկու ամերիկացի զինվորներ, և նրանք արագ միջամտում են, բացատրելով, որ օդաչուների խցիկը առևանգելը համարվում է ահաբեկչություն, անկախ նրանց դրդապատճառներից։ Սա հանգեցնում է մարտի, որին միանում են նաև բորտուղեկցորդները, և մի քանի հարվածներ փոխանակելուց հետո զինվորներին հաջողվում է հաղթահարել առևանգողներին և հետ ուղարկել իրենց տեղերը, նախքան բոլորին սպառնալը, որ իրենց խելոք պահեն։ Րոպեներ անց Նայջելը կապվում է նրանց հետ և հաստատում, որ Լանկաստրիայի մասին նրանց տեղեկությունը ճիշտ էր։ Փաստորեն նրանց տեղեկությունն օգնել է փրկել շատ մարդկանց, ուստի հիմա Նայջելը վստահում է նրանց։ Այնուամենայնիվ, նա նաև նշում է մի քանի առաքելություններ, որոնք այլ կերպ են ընթացել, քան պատմաբանները գիտեն պատերազմի մասին, ինչը նշանակում է, որ նրանք գտնվում են անցյալի այլընտրանքային տարբերակում։ Նայջելը պատրաստ է օգնել նրանց վայրէջք կատարել, բայց նախ պետք է իմանալ նրանց հստակ գտնվելու վայրը։ Ցավոք Ուիլյամը և պատմաբանները կարող են միայն մոտավոր հաշվարկ առաջարկել։ Դանիելը միացնում է իրենց լույսերը, որպեսզի բրիտանացի զինվորները տեսնեն իրենց, սակայն գերմանացիները լսում են նրանց խոսակցությունը և հրամաններ արձակում։ Շուտով մի խումբ կործանիչներ շրջապատում են նրանց, անմիջապես կրակ բացելու համար, ուստի լույսերն անջատելուց հետո Ուիլյամն օգտագործում է իր օդաչուական փորձը, խուսափելու բոլոր փամփուշտներից, մինչ բոլոր ուղևորները ճչում են վախից։ Երբ փամփուշտները դառնում են չափազանց շատ հաղթահարելու համար, նա հանկարծ ցած է նետում ինքնաթիռը, թույլ տալով, որ այն ընկնի մի քանի վայրկյան, որպեսզի հետ բարձրացնի հենց գետնին հարվածելուց առաջ։ Գերմանացիները հետևում են նրան, բայց նրանցին ինքնաթիռները չունեն նույն կառավարման հնարավորությունները, և նրանցից շատերը բախվում են գետնին։ Ցավոք, երկու ինքնաթիռ ողջ են մնում և կրակում խցիկի վրա, վնասելով Դանիելին և մի քանի անցքեր թողնելով ինքնաթիռի վրա։ Մինչ Ուիլյամը հաջողությամբ դուրս է բերում նրանց թշնամու հասանելիության գոտուց, բորտուղեկցորդները շտապում են փակել անցքերը և օգտագործում են առաջին օգնության իրենց գիտելիքները Դանիելին բուժելու համար։ Ուիլյամն սկսում է անհանգստանալ վառելիքի պակասի և այն փաստի պատճառով, որ կրակոցները վնասել են իրենց վայրէջքի անիվները։ Նա նաև չի կարողանում կապ հաստատել Նայջելի հետ, ուստի Քեմերոնը համոզում է նրան խոսել ուղևորների հետ միասին աշխատելու համար։ Այդ ընթացքում մի վերադաս Նայջելին ասում է, որ եթե նա շուտով լուր չստանա իր խորհրդավոր ընկերներից, նրանք կպայթեցնեն ինքնաթիռը, նախքան այն կընկնի գերմանացիների ձեռքը։ Կառավարումը Դանիելին թողնելուց հետո Ուիլյամը գնում է խոսելու ուղևորների հետ, վերջապես խոստովանելով ճշմարտությունը։ Նա բացատրում է, որ անում է ամեն ինչ ինքնաթիռը վայրէջք կատարելու համար, բայց վերջին հարձակումը վնասել է վայրէջքի անիվը։ Ուստի իրեն օգնություն է պետք այն վերանորոգելու համար։ Թերեզան հայտնում է, որ ինժեներ է և համաձայնում է գալ, ոգեշնչելով Հեկտոր անունով մի վարպետի նույնպես կամավորագրվել։ Ուիլյամը տանում է իր նոր թիմին դեպի ինքնաթիռի պոչը, և բարեբախտաբար Թերեզային հաջողվում է արագ գտնել խնդիրը, ուստի նա սկսում է վերանորոգել այն Հեկտորի օգնությամբ։ Երբ նա ավարտում է, նրան հաջողվում է բացել դուռը, սակայն անիվը ցած չի իջնում, քանի որ դրա վրա ինչ-որ բան է խցանվել։ Ուիլյամը ցանկանում է ցած իջնել, բայց Հեկտորն ասում է, որ կապիտանն անհրաժեշտ է ինքնաթիռը վարելու համար, ուստի փոխարենը ինքը դա կանի։ Հեկտորը զգուշորեն բարձրանում է վայրէջքի անիվի վրա և մուրճ է օգտագործում խնդիրը շտկելու համար։ Անիվն անմիջապես սկսում է շարժվել, և Հեկտորը ստիպված է լինում ամուր կառչել, որպեսզի վայր չընկնի, բայց բարեբախտաբար անիվը հետ է բարձրանում առանց որևէ մեկի վնասվելու։ Ուիլյամը շտապում է հետ խցիկ և Դանիելի օգնությամբ նրանք ավելի ցածր են թռչում։ Նորից ռադիոազդանշան ստանալու համար նրանք կապվում են Նայջելի հետ, նշելով, որ ունեն ընդամենը 80 րոպեի վառելիք, ուստի պետք է վայրէջք կատարեն որքան հնարավոր է շուտ։ Նրանց խոսակցությունն ընդհատվում է, երբ գերմանական երկու ինքնաթիռները վերադառնում են և հարձակվում նրանց վրա։ Այս անգամ նրանք հրթիռ են արձակում, որը պայթում է չափազանց մոտ և ոչնչացնում ինքնաթիռի բոլոր պատուհանները։ Մինչ ուղևորները խուճապի են մատնվում, Ուիլյամն օգտագործում է ռադարը թշնամիներին հետևելու համար, ինչը թույլ է տալիս նրան կատարել մի քանի խենթ մանևրներ, որոնք ստիպում են գերմանական ինքնաթիռներին բախվել միմյանց։ Դրանից հետո պատմաբանները հանդես են գալիս մի գաղափարով։
Նրանք պետք է հանեն ինքնաթիռի ռադարը եւ ուղարկեն Նայջելին, որպեսզի նա կարողանա օգտագործել այն իրենց ապահով վայր ուղեկցելու համար։ Իմաստ չունի, որ նրանք դեռ չունեն այս տեխնոլոգիան, ուստի գուցե ինքնաթիռն ուղարկվել է անցյալ։ Այդ խնդիրը լուծելու համար, այդ պահին հրթիռը հարվածում է տուրբինին, ուստի ինքնաթիռն սկսում է մեծ արագությամբ ընկնել։ Մի քանի ձախողված փորձերից հետո օդաչուներին հաջողվում է այն նորից գործարկել եւ կապ հաստատել Նայջելի հետ, պայմանավորվելով ռադարը նետելու վայրի շուրջ, հետո պարզվում է, որ հրթիռը եկել էր բրիտանացիներից, բայց Նայջելն իր վերադասին ասում է դադարեցնել կրակը եւ գնալ վերցնելու ռադարը, ինքնաթիռում բոլորը միասին աշխատում են ծանրոցը պատրաստելու համար։ Տարես տղամարդը հայտնում է, որ իր թոռների համար խաղալիք պարաշյուտներ է գնել եւ նվիրաբերում է դրանք այդ գործին, իսկ մի քանի ուղևորներ տալիս են իրենց USB մարտկոցները։ Այնուհետև նրանք փաթաթում են ռադարը մի խումբ հագուստներով ու պայուսակով եւ միացնում պարաշյուտներին։ Հենց հասնում են ճիշտ վայրին, նրանք այն նետում են ինքնաթիռից եւ անմիջապես հայտնում Նայջելին այդ մասին, բայց դժբախտաբար նացիստները նույնպես լսում են այս խոսակցությունը եւ առաջինն են տեղ հասնում։ Գերմանացի զինվորն սկսում է բարձրանալ ծառը, ծանրոցին հասնելու համար, բայց այդ պահին բրիտանական բանակի մի քանի զինվորներ են հասնում եւ փոխհրաձգություն է սկսվում։ Բարեբախտաբար բրիտանացիներն առավելություն են ստանում եւ մեկ առ մեկ սպանում են բոլոր գերմանացիներին, ապա հաջողությամբ վերցնում ծանրոցը։ Նացիստները նաեւ ավելի շատ ինքնաթիռներ են ուղարկում Ուիլյամի օդանավի հետևից, եւ այս անգամ նրանք հարվածում են ինքնաթիռի կողային մասին, ստեղծելով մի մեծ անցք, որից մի քանի հոգի վայր են ընկնում։ Ինքնաթիռը բավականին վատ է ցնցվում, բայց Ուիլյամը եւս մեկ անգամ խենթ քայլ է անում, ինքնաթիռը վտանգից հեռացնելու համար։ Հենց Նայջելը ստանում է ռադարը, նա տեղադրում է այն եւ սկսում ուղղորդել Ուիլյամին թռչել ճիշտ ուղղությամբ, թեև նացիստները հասնում են նրանց։ Երբ նրանք պատրաստվում են կրակ բացել, Նայջելի կողմից ուղարկված բրիտանական ինքնաթիռները հասնում են պատասխան հարված հասցնելու, ուստի կոմերցիոն ինքնաթիռը կարող է շարունակել ապահով թռչել։ Հանկարծ Նայջելը ռադարի վրա մի մեծ ստվեր է տեսնում, որը նման չէ որևէ տեսակի օդանավի, եւ երբ ինքնաթիռը մոտենում է, նրանք հասկանում են, որ դա մի փոթորիկ է, որն անգամ նման է այն մեկին, որն իրենց բերել էր այս ժամանակաշրջան։ Սա ռիսկային քայլ է, բայց քանի որ նրանք միևնույն է վառելիք չունեն, Ուիլյամը որոշում է թռչել դրա միջով եւ հուսալ, որ այն իրենց հետ կուղարկի ներկա, Նայջելին հրաժեշտ տալուց եւ ուղևորներին ամուր կառչելու մասին ասելուց հետո։ Ուիլյամն ու Դանիելը տանում են ինքնաթիռը փոթորկի միջով, եւ շատ ցնցումներից հետո նրանք ուրախ են տեսնել, որ վերջապես վերադարձել են ներկա։ Թվում է, թե նրանք թռչում են Բերլինի վրայով եւ բարեբախտաբար դիսպետչերական կետն անմիջապես կապվում է նրանց հետ, առաջարկելով դատարկ թռիչքուղի վայրեջք կատարելու համար։ Օդաչուները հասցնում են ինքնաթիռն իր հնարավորությունների սահմանագծին եւ հաջողությամբ վայրեջք կատարում։ Թեթևացած շունչ քաշելով տանը լինելուց ուղևորներն անմիջապես իջնում են ինքնաթիռից, երբ Ուիլյամը դուրս է գալիս խցիկից, գտնում է տարեց տղամարդուն դեռ իր տեղում նոթատետրում գրելիս, որն ունի մի քարտեզ, որը նման է իրենց հենց նոր անցած երթուղուն եւ վերնագրված է ռադարային համակարգը, որը փրկեց Եվրոպան։ Երբ տարեց տղամարդը փակում է այս գիրքը, պարզվում է, որ նրա անունը Նայջել է, ինչը նշանակում է, որ սա հենց այն մարդն է, ով փրկեց նրանց դեռ 1940 թվականին։ Իսկ հիմա հարց, եթե հայտնվեիք 1940 թվականում, կօգնեիք Մայքլին առևանգել ինքնաթիռը, Հիտլերին սպանելու եւ պատմությունը փոխելու համար, թե կկանգնեցնեիք նրան։ Գրեք ձեր տեսակետը մեկնաբանություններում։